երկու տարի անց մեջ մենք գտնվել ենք ճգնաժամային իրավիճակում 14-15 թվականներին, բնականաբար դա մեզ համար արժեցել է բարձր պարտք, պարտքի ցուցանիշը բարձրացել է շուրջ 13%-ային կետով, իհարկե միջազգային կառույցները արձագանքել են մեր այն քաղաքականությանը, որը որ այդ պարտքի բարձրացումից հետո մենք նախագծել ենք եւ իրականացնում ենք 2017 թվականին եւ 2018-20 թվականների միջնաժամկետ ծախսերի ծրագրում։ Եթե պարտքը երկու տարի անց մեջ աճում է եւ մենք շարունակենք այդ վարքագիծը, այսինքն ելքի ռազմավարություն չունենանք, բնականաբար արձագանքը եւ միջազգային կառույցների կողմից եւ օտարերկրյա ներդրողների կողմից նկատի ունեմ մեր պետական պարտատոմսերում ներդրողների կողմից կլիներ բացասական։ Մենք կարող ենք արդյունքները արձանագրել, որ նույնիսկ պարտքի այդ 13%-ային կետի աճի պայմաններում ոչ Fitch-ը, ոչ Moody's-ը չի փոխել ոչ հեռանակարը Հայաստանի Հանրապետության, այսինքն ռեյտինգի մասին է վերաբերվում, եւ ընդհանրապես ռեյտինգների փոփոխություն չենք ունեցել։ Մենք ունենք այսօրվա դրությամբ կայուն հեռանկարով ռեյտինգ, եւ ռեյտինգները պահպանվել են նույնտեղ։ Միջազգային ներդրողների, ես նորից եմ ուզում ասեմ, մեր պարտատոմսերում ներդրողների, որովհետեւ չխառնենք դրանք այն ներդրողներին, որը ուղղակի ներդրումներ են կատարում Հայաստանի Հանրապետություն։ Մեր պարտատոմսերում, միջազգային կապիտալի շուկայում մեր պարտատոմսերում ներդրումներ կատարող տնտեսվարող սուբյեկտների ընկալումը մեր քաղաքականության նկատմամբ եւս դրական է։ Որ տեսնում եք, որ մինչև 2016 թվականի ապրիլ ամիսները մենք ունեցել ենք տոկոսադրույքների աճի միտում։ Բայց դրանից հետո մենք պերմանենտ ունեցել ենք նվազում։ Եվ ակնհայտ է, որ ներդրողները շատ լավ են հաշվում իրենց գումարները, եթե իրականում օտարերկրյա ներդրողները, մեր պարտատոմսերում ներդրում կատարող տնտեսվարող սուբյեկտները ռիսկեր տեսնեին եւ տեսնեին, որ հակաբյուջետային քաղաքականությունը ճիշտ չի նախագծվում, սխալությամբ է գնում, բնականաբար դա մենք կտեսնենք այս տոկոսադրույքներում, եւ որպես ընդունված կանոն, եթե այդպիսի ռիսկեր իրականում լինեին, մենք պետք է ականատես լինեինք ոչ թե նույնիսկ պարտքի բարձրացման պայմաններում, ոչ թե այդպիսի նվազող միջում, այլ ինչ-որ մի կետից պետք է տոկոսադրույքները պատտվեին դեպի վերև, որը որ կարձանագրեր ռիսկի գործոնը։